Ողջունում եմ ամենաշատ սիրելի հեռուստատեսողներին, մենք աշխատում ենք ուղիղ եթերում եւ ասում եմ եւս մեկ անգամ բարի գալուստ մեր շոու հեռուստատեսագիր, բարի գալուստ մեր շոու ուղիղ եթեր, այսօր հյուրասրահ եւ մենք խոսելու ենք շատ հետաքրքիր թեմաների շուրջ։ Առանձնահատուկ բոլոր այդ հեռուստատեսողներին, ովքեր ցանկանան մեզ հետ կապ ստեղծել, կխնդրեմ, որ խոսեք զուտ քննարկվող թեմաների շուրջ եւ իհարկե հիշեք եւս մեկ անգամ, որ մեզ նայում են 0-ից մինչեւ 100 տարեկան բոլոր երեխաները, այնպես որ պահպանեք էթիկայի բոլոր կանոնները եւ իհարկե հիշեք, որ աշխատում ենք ուղիղ եթերում։ Եվ այսօր պարզապես եւս մեկ անգամ խոսելու ենք երաժշտությունից, երաժշտական ճաշակներից, ընդհանրապես մշակութային կյանքից։ Եվ այսօր իմ հյուրն է համաշխարհային մրցույթների դափնեկիր, համաշխարհային սոպրանո, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի, հրաշալի անձնավորություն եւ իհարկե օպերային անզուգական երգչուհի Էլլադա Չախոյանը, եւ ողջունում եմ նրան իմ տաղավարում եւ ասում եմ՝ բարև ձեզ տիկին Էլլադա, բարով եք եկել մեր շոու տաղավար, ինչպես եք։ Բարև Գրիշա ջան, շատ լավ, բարև ձեզ, բարևում եմ բոլոր հեռուստադիտողներին, որոնք դիտում են այս հաղորդումը։ Այո, եւ ամենակարևորը, շատ հետաքրքիր է, որ դուք այսքան երկար սպասումներից հետո վերջապես եկաք մեր շոու։ Մենք ձեզ շատ երկար էինք սպասում։ Ես այդ ներողությունները եթերով եմ ուզում քեզ հայտնել, որ այդքան անգամ ինձ հրավիրելուց հետո շատ կներես, որ չէի տարբեր պատճառներով չէի կարողանում գալ եւ այս ուրախությունը վայելել, որովհետեւ ես նմանապես վայելում եմ այսօր։ Շատ շնորհակալություն։ Լավ, հիմա եկեք անցնենք մեր բուն զրույցի թեմային եւ ընդհանուր առմամբ հասկանանք երաժշտական աշխարհից եւ երաժշտական ճաշակներից։ Այսօր ամեն ինչ կարծես թե քարկոծվում է, ամեն ինչ քննադատվում է, ամեն ինչ այսպես փնովվում է, բայց շատ անգամ ոչ պրոֆեսիոնալների, այսպես ասած, արտահանության։ Քննադատելը, փնովելը շատ հեշտ է, գովելը մեր հայերի համար շատ ավելի դժվար է։ Դուք անցել եք ազգային բնորոշ։ Լավ, դուք անցել եք կյանքի երկար ճանապարհ, ուղի հետաքրքիր եղել են եւ բարդություններ եւ հետաքրքրություններ եւ հեշտություններ, մի խոսքով ամեն ինչ եղել է ձեր կյանքում եւ իհարկե այսքան հսկայական մասսայականություն վայելելուց զատ եղել են խնդիրներ շատ անգամ, եղել են այնպիսի պահեր, որ ասել եք դե ես ինչ չի կատարվում, դե լավ էլի, ինչքան կարելի է, էլի է։ Անշուշտ եղել են, եղել է, եղել են, լինում են, դա մարդկային է։ Կյանքը մարդուն ամեն ինչ է բերում, ինչպես որ ասացիր, տարբեր խոչընդոտների, տարբեր վիճակների մեջից է մարդ անցնում։ Եվ չեք հիասթափվել երբևիցե։ Հիասթափվել, ես շատ լավատես եմ իմ կյանքում, միշտ եղել, եւ ամեն դժվար պահից միշտ ամենալավ մասն եմ վերցրել, եւ այդպես էլ կուզեի բոլորին ասել, որ եթե դժվար ժամանակներ եք ունենում, դժվարի հետ միասին հիշեք ձեր լավ ժամանակները եւ աշխատեք հանգիստ դուրս գալ այդ դժվար վիճակից, որովհետեւ ամեն ինչը ներվերի հետ է կապված։ Իհարկե, եւ մանավանդ այսօր, որ այս դժվար կյանքում շատ է ներվային իրավիճակը, անկախ ամեն ինչից։ Լավ, երաժշտական աշխարհի կյանքը այսօր ընդհանուր առմամբ ըստ ձեր աչքերի եւ ձեր մեկնաբանությամբ ինչ է կատարվում հայ երկարվեստում ըստ ձեզ այսօր։ Հայ երկարվեստը մի պահ այսպես լրության մեջ եմ մտնում, որովհետեւ եթե վերցնենք այն սերունդը, որ աճում է եւ որ ունենք, ես դա հավաստիացնում եմ ձեզ, որտեվ այդ հնարավորությունը ստեղծվում է իմ ձեռքերով, ես ունեմ շատ լավ երգիչներ արդեն պատրաստ, դժվար է այն իմաստով, որ Հայաստանը պետք է շատ բարձր մակարդակի լինի, որ կարողանա արվեստի իմաստով եմ ասում, որ կարողանա սատար կանգնի մեր երիտասարդությանը։ Եթե փոքր երեխան, 13 տարեկան երեխան գալիս է եւ ասում է, ես ուզում եմ օպերային երգչուհի դառնամ, այս կամ մեկը գալիս է ասում է, ես շատ եմ սիրում հայկական ժողովրդական երգը, դա ինչ է նշանակում, երեխաները, ես մեծ երի մասին չեմ ասում, նշանակում է, որ մենք սերունդ, այո, սերունդը, դա երբեք ոչինչ չի կորչում,
Ամեն ինչը գալիս է իր ժամանակով եւ անպայման պետք է դասերակվի, աճեցվի եւ հասցվի այն մակարդակին, որը կոչվում է համաշխարհային մակարդակ։ Հասկանալի է, Փաստորը ըստ ձեր մեկնաբանության որոշակի կարելի է ընկալել այս տարբերակը, որ Հայաստանի մշակույթի նախարարությունը այսօր բացի թողի վիճակում է որոշ չափով եւ չի ընկալում նման գործունեությունները եւ չի զարգացնում օջախները, որպեսզի կարողանան երեխաները այցելել, դառնալ, կայանալ եւ այլ եւ այլ։ Բոլորը կարծես թե թեթեւ ժանրի վրա են ավելի շրջվում, որտեղ այդտեղ է փողը, այդտեղ են կարողանում աշխատել գումար, եկեք անկեղծ լինենք մի փոքր, եւ ստիպված արդեն մի բառ պետք է ռուսերեն ասեմ, ավտոմատ կերպով արդեն կամաց-կամաց կորցնում են դասական արվեստը, մեծագույն օպերային արվեստը եւ այլը եւ այլը, դա այդպես է։ Չի կորչում, նորից եմ ասում, շատ այդպես ննջեցնում ենք, խորը ննջեցնում։ Այո, խորը ննջեցնում ենք, դուրս են գալիս Հայաստանից այն կադրերը, որոնք նույնպես աճում են հիմա էլ Հայաստանում, էլ շատ լավ երկիչներ ունենք երիտասարդ, որ դուրս են գալիս Հայաստանից, գնում են Եվրոպա, գնում են այլ երկրներ, այո, մենք բոլորս ենք դուրս գալիս, բայց մեր երկիրը, մնայուն տեղը դա Հայաստանն է, եթե Հայաստանում հնարավորություն չկա այդ արվեստը զարգացնելու, բարձրանալու այդ արվեստի հետ միասին, ինչպես կարող է երիտասարդը հանդուրժի այդ ամենը եւ մնա, ասենք թե, եւ ժամանակին նույն ձևով իմ ժամանակ տարբեր էր մի քիչ, ուժեղները անդրադառնանք, չափանիշները միգուցե փոխվել են, բայց չէ որ կան այսօր մարդիկ, ովքեր անցել են ճանապարհներ եւ նրանք կարող են փորձ փոխանակել։ Այ օրինակ դուք եւ իհարկե շատ ու շատ անվանի երգիչներ, թեկուզ օպերային դասական արվեստի երգիչ երգչուհիներ, ինչու են այսպես մի կողմ քաշվել եւ անկյունից ամեն ինչ ուշադրությամբ դիտում, ինչու չեք ուզում սատարել, օգնել, տալ հնարավորություններ, աջակցել, մի խոսքով։ Գիտես Գրիշա ջան, ես ժամանակին, այսինքն շատ օգնել եմ, թոշակ եմ տվել կոնսերվատորիայում լավագույն, հիշում Աննա Մայլանն է իմ թոշակով ավարտել կոնսերվատորիան, սատար ենք կանգնել մենք երաժիշտներով տարբեր երիտասարդությանը, բայց մենք միայն չենք կարող այդ անել, մեր ձեռքերով հնարավոր չի դա միայն անել։ Այո, պետության աջակցությունը պետք է լինի, դա պետք է պետության աջակցությունը լինի եւ այն հնարավորությունը ստեղծվի, նորից եմ ասում, այնպիսի օպերան, ինչպես որ մենք ունեինք ժամանակին, եւ այն ինչ որ կատարում են մեր օպերային թատրոնում, ես երբ որ Մետրոպոլիտեն տեսա ներկայացումը, մեր ներկայացումները շատ ավելի լավն էին, համաշխարհային մակարդակի վրա էր մեր թատրոնը, այսինքն մեր ներուժը լիակատար իրագործված էր այդ գործունեության մեջ։ Ես այս պահին ուզում եմ մեր շատ սիրելի հեռուստադիտողներին եւ մեզ մի տեսանյութ ցուցադրել, որտեղ դուք հրաշալի գեղեցիկ երգ եք կատարում Յոհան Շտրաուսի Գարնանային ձայներ օպերայից, այո, Գարնանային ձայներ վալսը կոչվում, Յոհան Շտրաուսը։ Ես ուզ առաջարկում եմ տեսանյութ, որից հետո վերադառնանք եւ շարունակենք մեր այս ջերմը տոլորտում ստեղծված զրույցը։ Այս պահին սիրելի բարեկամներ, տեսանյութ երգում եմ ես համար Էլադա Չախոյանը։ Yeah.
հրաշալի կատարում էր, մշտապես սափավորությունների արժանի, սա բնածին տաղանդ է, թե սա սովորելու արդյունք է։ Տաղանդ, աշխատանք միասին։ Դուք քիչ առաջ ինձ ասացիք, որ մենք ունենք այստեղ հրաշալի աղջիկներ, ունենք երեխաներ, ունենք, որոնք կան ասպարեզում, բայց մենք չենք տեսնում նրանց, չենք ճանաչում։ Կարող եմ անունները ասել։ Սիրով խնդրեմ։ Իմ աշակերտներից եմ հիմա ես անունները տալիս, դե Մելինեին դուք գիտեք։ Մելինե։ Համբարձումյանին, Մելինե Համբարձումյանը 4 կողմն է հայ գաղութի համար շատ գործ է անում արդեն։ Այո։ Լուսինե Մարոկյան, որ վերջացրեց հիմա UCLA-ը և ինձ մոտ էր սովորում և հիմա մետ ճանապարհ է դուրս գալիս, Ուրֆա Զաքարյանը, որ հիմա Սիսանի համալսարանում է սովորում և ինձ հետ է աշխատում։ Եվ այս բոլոր աղջիկներին դուք եք դասավանդում։ Այո, ես եմ դասավանդում։ Եվ պարբերաբար ինչ է ուղղությունը, որպեսզի գնան ամերիկյան ավելի համաշխարհային շուկաներ նվաճելու տարբերակներ, չէ՞ որ հայկական այս առօրյայում մենք նրանց չենք տեսնում, իսկ միգուցե հայերից սկսելու ժամանակն է, նոր հետո կանցնեն մյուս տեղերը։ Հայերից, այո, ոչ թե հայերից սկսելու, այլ հայերը պետք է սատար կանգնեն։ Բայց պետք է ճանաչենք, ախր չենք ճանաչում։ Ես ինքս բավական երկար ժամանակ է TV-ի չէ դուրս եկել, այսպես մի քիչ ես կարծում եմ, որ հեռուստատեսությունները պարբերաբար բարձրաճաշակ արվեստի մասին պետք է ավելի շատ խոսեն, և իհարկե սա մի հսկայական գործունեություն է, որ կամա թե ակամա պետք է աշխարհին տան նորանոր անուններ, և դա շատ լավ է մեր հայերի մեջ, որ կան այդպիսի մարդիկ, բայց Գրիշա ջան, այսօր հեռուստատեսությունը և միշտ էլ մեր ժամանակել շատ մեծ դեր է կատարում։ Հեռուստա էկրանով մեկին ցույց տալուց հետո նա դառնում է արդեն հանրահայ։ Հասկանալի։ Այն ժամանակները այդքան չէր, հեռուստատեսությունը նոր էր սկսում ավելի զարգանալ, բայց նորից ես էլ երբ սկսեցի, իմ առաջի ելույթը Անդրկովկասյան առաջին մրցանակը, երբ որ վերցրեցի, մատի 8-ի հաղորդում էր TV-ով, ես և Գյորգի Մինասյանը միասին այդ հաղորդման ժամանակ, բոլորը միանգամից տեսան և ճանաչեցին, ես սկսեցին խոսել, որ այսպիսի երիտասարդներ ունենք։ Հասկանալի է, մի խոսքով, ամեն ինչ կապում է հեռուստատեսության հետ, և իհարկե նաև մեծ արձագանք ստանում են հեռուստատեսությունից, այդ թվում նաև մեզ արդեն պրոպագանդա շատ ողջունելի հաղորդում ունեք, ես միշտ մեր հաճախով նայում եմ և շատ հաճախ ես խոսում եմ, ես հարցեր եմ տալիս, և հիմա ես շատ երախտապարտ եմ, և երջանիկ եմ, որ վերջապես մեր TV շոուում տեսնենք նման արվեստագետի ինչպես Չախոյանն է, որին ես շատ հարգում եմ, և ես մի խնդրանք ունեմ, ես մի անգամ եմ խնդրել, ասել միայն մեր օգնությունը երիտասարդ երգիչներին, երաժիշտներին կլինի այն, որ ավելի շատ ցույց տակ TV-ով մեր երաժիշտներին, մեր կլասիկ հայ երաժիշտներին, լինի երգիչ, լինի ջութակահար, լինի դաշնակահար, մենք զուրկ ենք նայելու այդ հաղորդումները, մենք կարող ենք մեր հայկական TV-ով Ես ընդունում եմ ձեր ասացը, և պարբերաբար մենք փորձում ենք հրավիրել այնպիսի մարդկանց, որոնք կարողանում են ինչ-որ ասելիք ունենալ։ Դե ուրեմն շատ քիչ են պահպանվել այդպիսի մարդիկ, ուրեմն, ինչ ասեմ ես։ Ես սիրով հրավիրում եմ բոլորին, հարգելի, սանշահախնդիր, սիրով բոլորին հրավիրում եմ, և այստեղից էլ հայտարարում եմ, մեծամեծ անուններով շատ բազմաթիվ մարդիկ ունենք այստեղ, շատ անգամ փորձում եմ մարդկանց հրավիրել, եթե և շատ անգամ մարդիկ ինձ ասում են ոչ, կստացվի, չի ստացվի, ինչ արած, բայց մեծամեծ մարդիկ ունենք այստեղ, և ես սիրով բոլորին հրավիրելու եմ մեր շոու, շնորհակալություն ձեր զանգի համար, շնորհակալություն։ Այդ ժամանակ մենք կդաստիրակենք մեր երիտասարդական մեր երեխաներին, այո, իդեպ երեխաների դաստիրակությունը սկսվում է, կարծում եմ, որոշ չափով նաև արվեստից, ինձ հետ համամիտ է թե ոչ։ Արվեստը շատ է դաստիրակում մարդուն, և կլասիկ արվեստը, հիշում եք Հայաստանում ամեն ընտանիք մի գործիք պիտի ունենար,
դաշնամուր կամ գիտար, գիտար, որևիցե մի գործ։ Ամեն մի տանը ճիշտ եք ասում, այ հիմա դուք ինձ էլ այդ հիշողությունս արտնացրեցիք, մեր տանը կար գիտար եւ դաշնամուր։ Եվ ամեն երեխա, ծնողները միշտ ուզում էին, որ երեխաները երաժշտություն սովորեին։ Եվ երաժշտությունը պարզեցնում է, դասերակում է, ասի պարզեցնում է այն բառը, չի, դասերակում է։ Ոքին է պարզեցնում, մաքուր է սարքում ավելի։ Այո, մաքրության իմաստով եմ ես այդ, հոգին հարստացնում է ավելի։ Երեխան, երբ որ երաժշտություն, ասում են, որ երեխան, երբ որ նոր է ծնվում, կլասիկ երաժշտությունով, երբ որ դնում ես, քնում է, չէ, երեխան։ Իհարկե քնում է, ես ունեմ այդ փորձը մեր տանը։ Տեսնում ես, ինչու այդ միայն կլասիկ չէ, ժողովրդական, բայց ամեն հիմա կասեն իմ հեռուստադիտողները, որ կլասիկ արվեստի մասին է խոսում Լաչախուանը։ Ամեն արվեստ կլասիկ է, եթե նա ճիշտ մակարդակի վրա է։ Եվ ճաշակով է։ Եվ ճաշակով է։ Մենք գովազդի պետք է գնանք ձեր ցուլտվությամբ, ունենք հեռախոսազանգեր, բազմաթիվ հեռուստադիտողներ մեզ արձագանքել են, գովազդից հետո ամիջապես և կլսենք հեռուստադիտողներին, և ես էլ ունեմ հարցեր, սիրով կակնկալեմ պատասխանները։ Սիրելի հեռուստադիտողներ, տոնական լավագույն առիթների բարեկամ, Amore Flowers and Chocolate խանութ սրահ, որը գտնվում է 13713 Boulevard փողոց, Sherman Oaks քաղաք, կվերադառնանք։ Եվ մենք վերադարձանք, եւս մեկ անգամ հիշեցնում եմ Old Yerevan հեռախոսահամարն է 818-484-8288, 13-51-ից Colorado հասցեում է գործում, ինչպես նաեւ ներեւություն ձեր տոնական բոլոր առիթներին կարող են էլ ավելի տոնական տրամադրություն հաղորդել Tigran Adam Show-ի հրաշալի աղջիկները, ասեմ, որ Սուրբ Մկրտության արարողության հետ կապված հատուկ շոու ծրագիր ունեն պատրաստած, այնպես որ կարող եք հրավիրել 3233 կոդով զանգարեք 898-48-78 հեռախոսահամարով։ Եվ չմոռանաք, որ մայրերի տոնի կապակցությամբ մայիսի 13-ին, սիրելի բարեկամներ, լույս կտեսնի Տիգրան Ասատրյանի նոր ձայնասկավառակը, որտեղ կան հրաշալի կատարումներ, տոնական տրամադրություն է, և իհարկե, սիրելի բարեկամներ, այդ ամենով կարող եք լիազնել ձեր ձայնադարանները։ Իմ հյուրն է Էլլա Դաչախոյանը, մենք խոսում ենք երգարվեստից, երաժշտական կյանքից, մշակույթից, առավել կոնկրետ այս պահին ես ուզում եմ խոսել մի երաժշտության ժանրի մասին, որ վերջերս շատ է քարկոցվում, քննադատվում, և որպես մասնագետի ուզում եմ ձեր կարծիքը լսել։ Նախ սկսեք, ինչ է ռաբիզը, և ընդհանուր առմամբ դուք երբեք լսում եք ռաբիզ երաժշտություն։ Այո, ուրախանալու ժամանակ, բայց լավ ռաբիզ։ Իսկ ո՞րն է ձեզ համար լավ ռաբիզ երաժշտություն։ Ավելի մաքուր, ավելի զտված տարբեր մելիզմներից, և ուրախության երաժշտությունը չի կարող տարբեր լինել։ Մենք հայերս հետև կարծես ուրախության երաժշտություն չենք ունեցել։ Միշտ լացի մեջ ենք եղել, միշտ միայն շուրջ պարն է եղել, և որոշակի այսպես ուժ է տվել, բայց կյանքը փոխվելուց հետո, լավանալուց հետո մարդիկ ուզում են ուրախանալ, և այդ ուրախությանը երաժշտություն ունենալ։ Ռաբիս հասկացողությունը ժամանակին, երբ որ ստեղծվեց կազմակերպություն երաժշտասերների, երաժշտասերների միություն, կոչվում է ռաբիս։ Ճիշտ ասած, չեմ շատ խորացել այդ արվեստի մեջ, այդ բարի և պատկանելության իմաստի, այո, լրիվ, բայց ասում են ռաբոտնիկի իսկուստվա, այո, այդպես էլ կոչվում է, մշակույթի աշխատակիցներ, հատկապես էսպես, բայց հետո չգիտեմ ինչ պատճառներով, երևի հենց այն պատճառներով, որ այսօր ենք մենք որոշ քարկոցումներ անում, բառը արժեքազրկեցին, ինչու, որովհետև այսօր բաժակին կարող են ասել ռաբիս բաժակ, հակուստին կարող են ասել ռաբիս հակուստ, այնպես որ դա ոչ մի կապ չունի երաժշտական ժանրի հետ, և կարծում ես ռաբիս երաժշտական ժանրը հիմնականում այ հիմա այս օրերին կհամարեի ավելի տոնական ժանր, ոչ թե ռաբիզ ժանր։ Այո, տոնական։ Իսկ տոնական ժանրից գալիս են երգիչներ, երգչուհիներ ձեզ հետ վոկալի դասընթացի տանը։ Այս իմ սիրելի Տիգրանի անունը տվեցիր, Տիգրան, Տիգրան Ասատրյանի։ Ահա։ Ուզում եմ օրինակ բերել ձեզ։ Տիգրան Ասատրյանը ուսանում է ձեզ մոտ, ստանում է վոկալի դասընթացներ։ Այո, ստանում է ինձ մոտ վոկալի, ինքը եկավ և ասաց, ուզում եմ, որ ձայնս ավելի մաքուր շնչի։ Ահա։ Խնդրում եմ, ինձ օգնեք
ձայնս տեղը դնել։ Հրաշալի է Տիգրան։ Եվ այսօր Տիգրան ջան, ես բարևում եմ քեզ եթերից, ես քեզ շատ սիրում եմ եւ դու շատ լավ ես սկսել երգել եւ ժողովրդին պետք է ուրախացնես եւ ժողովրդը քեզ սիրում է արդեն, բայց պապայիդ նման այդքան մեծ էր վայելես եւ անցնես, որովհետեւ միշտ երեխաները անցնում են ծնողներին, չէ՞, կամ իրենց դասատուներին։ Իսկ ես մի անակնկալ ունեի, չէ՞, ուզում եմ թողել այդ անակնկալը վաղվան, բայց ես հիշեցնեմ մեր հեռուստատեսերին, որ վաղը հյուրասրահում մեզ մոտ կլինի Տիգրան Ասատրյանը եւ ունենք տեսահոլովակի պրեմիերա նոր ձայնասխավարակից։ Հիմա Տիգրանի մասը թողեք վաղվան, Տիգրանը կլինի մեզ հետ միասին։ Այս պահին անդրադառնանք հեռուստադիտողներին, տեսնենք նրանց, տեսնենք նրանց։ Ողջույն։ Բարև ձեզ, հարգելի, դուք եթերում եք, խոսեք մեզ հետ։ Սիրելի Գրիշա, այո, որքան որ դուք իմ կողմից հարգված եւ սիրված եք, այսօր համոզված եք, որ կգնապատկվեք այս հարգանքան կհանդիպեք, եւ շատ սրտագին բարևներս։ Այո, շքիրեմ իմ ամբողջ կյանքիս ընթացքում իմ ամենամեծ սերս նվիրված եղել Լուսինեին եւ քո սիրելի Քյուրիտ, որ ամենամենան են ինձ համար։ Հրաշալի է։ Եվ ինչքան լավ անուն տվեցիք դուք։ Ժողովրդական երգերից ասեն Կարաքսյային, Օֆելիա Համբարձումյան, մի խոսքով գրերեք, այնքան հուզված եմ, չեմ կարող։ Հասկանալի է, դուք փաստոր եք։ Մեր կլասիկների Չարատարյանի, Նարգովանիցյանի եւ այլն։ Շնորհակալ եմ։ Մեր սրտի ամենամոտ մարդիկն են եղել։ Եվ երբ որ խոսք գնաց Ռավիզ երաժշտյանը, ճիշտ է, որ մեր երաժշտությունները ընդհանրապես տխուր են եղել, որովհետեւ ճնշված ազգ ենք եղել։ Բայց 65 թվականից հետո մեր հոգեկան վիճակը կարծես թե լրիվ փոխվեց։ Ժողովուրդը սկսեց ուրախություններով ապրել այդ նույն ռաբիսով, որտեղ մի տեսակ թույլ տվեցին, որ հոգու արտահայտություն լինի։ Մեր կորուստները դարձան ոչ թե կորուստներ, այլ հիշատակներ դարձան, որոնց համար այսօր էլ պայքարում են։ Շատ ճիշտ եք ասում, եւ լավ է։ Ես այսօր այդ ռաբիս ժամանակ միայն գերեզմաններում պիտի երկվեր, այսօր դուդուկը բացածել է։ Ես հասկացել եմ։ Համաշխարհային բարձունքների վրա։ Այո։ Ես շատ եմ խնդրում, միշտ արեք այսպիսի հաղորդումներ։ Եղավ, շնորհակալություն։ Երեկներ բարձագույնը ստացել երաժշտական գծով, բայց կարոտով են ես տեսակ հաղորդումներին, ես տեսակ։ Շնորհակալություն, հարգելի պարոն, շնորհակալություն ձեզ ձախի անգամ, շատ ուրախ ենք ձեր զանգի համար, ես այսօրվանից պետք է շբերշո հերթատրագրում, ընդհանրապես այդ ռաբիզ երաժշտության անունը վերափոխեմ և ասեմ տոնական ժանրի երկիշներ, որոնք տոն ու տրամադրություն են բերում երբեմն մարդու և հոգուն հարազատ երգեր են երգում, անկախ ամեն ինչից, ես այս պայն… Մի այդ է Գրիշա ջան, կներես կեզ ընդհատում եմ, ես իմ ցանկությունս է բոլոր երգիչներին, որոնք տոնական առիթներով ժանրի, այո, տոնական ժանրի երգիչներ են, ուշադրություն դարձնեն, որ մեր հայ մելիզմները հայկական ավելի հնչեն, ոչ թե արևելյան։ Այսինքն, ավել չեմ ուզում ասեմ, հայկական արևելյան։ Հենց իրենք երգիչներն էլ նման տիպի բաներից զերծ են փորձում գնալ, շատ անգամ ես խոսում եմ այդ տոնական ժանրի երգիչների հետ եւ ասում եմ, կամաց-կամաց եկեք մաքրազարդենք, մաքրենք մեր ալբոմների մեջ եղած այն ավելորդությունները, որոնք որ այսօր ժողովուրդը իրոք սրտանց չի ընդունում։ Այո, եւ այդ ամենը պետք է դասերակվի նորից։ Ես հիշում եմ մեր, այսինքն իմ երգացանկի մեջ միշտ մենք գնում ենք, մենք էլ ենք երգում, երբ որ հավաքվում ենք, մենք էլ ենք երգում տարբեր երգեր, բայց տարբեր ենք այդ մատուցում։ Մենք գնում ենք յուղերը, համերգներ ենք տալիս, դասերակում ենք, երիտասարդների հետ ենք աշխատում, ամեն տեղ, այսինքն որտեղ որ գնացել ենք, մի սերմ թողել ենք, եւ այդ դասարակությունը շատ կարեւոր է։ Միգուցե ժամանակներն էին այդպիսին դիկինը դա։ Ոչ, հիմա էլ պետք է։ Այսօր ինտերնետը եկավ, ամեն ինչ փոխեց, ջնջեց բոլոր սահմանները, փոխեց լրիվ աշխարհը։ Այո, բայց չէ՞ որ ինտերնետի վրա լավն էլ կա, վատն էլ կա։ Այն որ վատին է սովոր, սկզբից նայել, ինչ անես։ Նորից դասարակվում է։ Ես ուզում եմ այս պահին, հիմա մենք կոմիտաս վայել ենք, քելե-քելե ձեր կատարմամբ։ Եկեք եթերում ևս մեկ անգամ լսենք հրաշալի ձայն կատարում Էլլադա Չախոյանն է մեզ համար երգում։
Հրաշալի էր Կոմիտասը եւ իհարկե հրաշնապես այս երգը։ Կոմիտասը շատ ճիշտ է։ Ես այս պայն առաջարկում եմ եւս մեկ հեռախոսազանգ, այնուհետեւ երկրորդ գովազդային դատարն է մեզ մոտ լինելու։ Ողջույն, դուք եթերում եք, կընտրում եմ խոսեք մեզ հետ։ Այո, կարող եմ լսել։ Խոսում եք, լսում եք ձեզ։ Այո։ Գրիշա։ Այո։ Ինչ չէք հերոստացուցի ձայնը։ Այո, Գրիշա ջան։ Այո։ Այո, բարև ձեզ, ինչպես եք, լավ եք։ Լավ, շնորհակալություն, խոսեք, լավ։ Շուտ գրիշա ջան, այնքան մեծ աշխատանք եք այսօր կատարել, որ մեր սիրելի երկյուն։ Այո, լսում եմ։ Ջան, ձեր այս մեծ աշխատանքի շնորհիվ կցանկանայի, եթե խնդրենք մեր Եվալդային, կարողանա էկրանից բարձրանալ բեմ։ Շատ շնորհակալություն այդ հարցի պատասխանը լսենք։ Իսկ երբ եք որոշել էկրանից բարձրանալ բեմ։ Շուտով, նախագիծ կա, գովազդներից հետո խոսենք այդ ամենի շուրջ, լավ։ Սիրելի հեռուստատողներ, ես մեկ անգամ տեղեկացնում հիշեցնում եմ 620 South Glendale հասցեում գործում է Chick Apparel խանութը, որտեղ կարող եք ձեռք բերել ձեր ճաշակին համապատասխան հետաքրքիր հագուստներ բավականին մատչելի արժեքներով։ Կվերադառնանք։ Այո, սիրելի բարեկամներ, տոնական եւս մեկ դրամադրություն հունիսի 16-ին Alex America սրահում երեկոյան 7:30 րոպեին Սասնա Երգիր բոլորովին նոր ներկայացում եւ հայրենասիրական եւ այսպես երկերի անզուգական կատարողները կլինեն այդ օրը եւ կունենան հրաշալի շոու ծրագիր եւ իհարկե բոլոր սասունցիներին առաջարկում եմ այդ օրը գտնվել Alex America սրահում եւ նրանց ու մեջ որ այսպես կրակն արտանում է հայրենասիրության խնդրեմ Alex America սրահ սիրով սպասում է հունիսի 16-ին երեկոյան 7:30 տոմսերի համար զանգարեք 265-0506 հեռախոս համարով չմոռանաք նաեւ մայիսի 13-ին մայրերի տոնի կապակցությամբ ճաշկերույթ վարահանդես որտեղ ձեզ համար կերկի Տիգրան Սատրյանը եւ իհարկե կնվագակցի Սատրյան համույթը երեկոն կանցկացնեմ ես, կունենանք երաժշտական ուրախ լավ տրամադրություն եւ կուրախացնենք մեր մայրերին։ Մեկ անձի արժեքը $75 է, սիրելի բարեկամներ, հարգարժան փեսաներ, շտապեք ձեռք բերել այդպիսի տոմսեր ձեր զոհքանչների համար, չէ՞ որ նրանք ձեր կանանց մայրերն են։ Հարս Փաունշապ 6362 Վերնայս Բուլվար 818-785-4558։ Իմ հյուրն է Լադա Չախոյանը, մենք խոսում ենք երկարվեստից եւ մեզ հարձագանքում են բազմաթիվ մարդիկ, դուք քիչ առաջ ասացիք, որ շատ շուտով պատրաստվում եք բեմ բարձրանալ։ Այո, ծա մի փոքր գաղտնիք է, ես իմ աշակերտներից հետ միասին
համերգ եմ նախատեսում, միայն թե մի քիչ սպոնսորների հարցն է, երևի այս երթերը կօգնի ինձ այդ սպոնսորների հարցում, ձեզ օգտակար չեն լինի, առավել կոնկրետ այս եթերից հետո։ Ես կարող եմ թույլ տվություն խնդրել ձեզանից, ես ուզում եմ բոլոր մայրերին մայրերի օրվա առիթով շնորհավորել, մաղթել իրենց կաչ առողջություն և իրենց բալիկներին երջանիկ տեսնեն, դա մամաների համար ամենամեծ բախտավորությունն է։ Եղավ։ Մամջան, ես քեզ էլ եմ երթերից շնորհավորում։ Օ, էպես, ես էլ մամջան, քեզ էլ եմ շնորհավորում, թե մայրս Հայաստանում է, բայց այս եթերը ինտերնետով նայում են ամբողջ աշխարհում։ Լավ, լսենք հեռուստադիտողներին։ Անպայման։ Ողջույն։ Ալո։ Այո, դուք երկար եք սպասել, լսում եմ ձեզ։ Ջան, ես ողջունում եմ ձեր հաղորդումը։ Շնորհակալություն։ Շատ ուրախ եմ, որ այսպես հարգարժան հյուր ունեք։ Այո։ Ուզում եմ իրան հատուկ շնորհավորեմ, որովհետև իրեն տեսնելով 30 տարի կարծես հետ գնացի իմ հիշողությունների մեջ։ Տեսել եմ իրա Անուշ օպերայում, Ոտա Բոբիկ, միշտ սիրել ենք իրեն։ Երևի ինքն կհիշի Հուսնիկ Տոտային մորաքրոջ մոտ։ Արմիկ Տոտայի բարեկամներից ենք, իրա մորաքույրը բժշկուհի էր և մենք շատ մոտիկ էինք իրանց հետ։ Ես Արմիկենց տունը տեսել եմ փոքր աղջիկ ժամանակ իրեն և հիմա հուզմունքով եմ հիշում։ Մի խոսքով մենք կարծես թե չգիտեմ նորից երգում էինք Անուշ օպերա թե չէ, չգիտեմ, բայց սիրով կուզենամ իր համերգներին մասնակցել։ Սիրելիս, Անուշ օպերայից մեկ հատված անպայման մենք եթերի ավարտում ենք ներկայացնելու, բոլորի հիշողություններն արտասելու ենք, այսպես ամբողջականացնենք մի համընդհանուր միտեղ, քանզի այսօր Էլադա Չախոյանն է մեզ հյուր և ամեն ինչ շատ հետաքրքիր է անցնում, կարծում եմ։ Շնորհակալություն ձեր զանգի համար։ Ողջույն, դուք եթերում եք, խոսեք։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, ողջունելի է ձեր հաղորդումը, հատկապես շատ հաճելի Էլադա Շախոյանի ներկայությունը, որ մեզ պարգևում է մեծ հաճույք։ Ես ունեի այսպիսի մի առաջարկ։ Ահա։ Շատ հետաքրքիր, մենք լավ միջոցառումներ ունենք Էարթեն Շանթի միջոցով, ժողովրդական նախագիծ, բարերի նախագիծ, սուպերստար նախագիծ, ինչու մենք չենք կարող կազմակերպել եւս դասական երաժշտության նախագիծ։ Կարծում եմ շատ հետաքրքիր եւ հաճելի կլինի եւ նոր իհայտ եկող երեխաները կդառնան, այսպես ասած, ուշադրության կենտրոնում եւ միանգամից կլինեն, ինչպես ասեմ, արդեն հանրահայտ բոլորին։ Հանրահայտ կլինեն, միգուցե նորանոր, այսպես ասած, գաղութներ կնվաճեն, համաշխարհային մեծ մասշտաբի մարտիկ կդառնան։ Շատ ողջունելի է ձեր ասածը, ես կարծում եմ տնօրինությունը լսեց ձեզ եւ առաջիկայում հաշվի կառնի ձեր ասածը։ Իհարկե դա լավ կլինի, եթե լինի նման տիպի ձեռնարկ, բայց անկախ ամեն ինչից ինձ թվում է նույնպես հեռուստատեսությունը որոշակի միջոցառումներ կազմակերպելու տարբերակում նույնպես մի հաղորդում, որը նվիրված լինի պարզապես արվեստին, կլասիկ, ժողովրդական հաղորդում, դիկինը բոլորովին տարբեր բաներ առաջարկում։ Գիտեմ, այդ այո, դա շատ լավ միտք է, բայց դասարակցության համար էլ փորձում ենք նման տիպի բաներ լինել, այս Ռոբերտը շատ խելացի է եւ շատ իր ամբողջ այս ճանապարհը մեր աչքերի առաջով է անցել, հասել է այս մեծ ճանաչմանը, կապ ունի Հայաստանի հետ, հնարավորությունները ավելի շատ են, այնպես որ ինքը կարող է ինքը հիմա նայում է մեր շոուն և ամեն ինչ լսում է։ Իդեպ դահլիճը, որ դուք կառուցել եք, մենք բոլոր արվեստագետներս վաղուց ի վեր երազում էինք մի հայկական հայ օջախ ունենալ, դահլիճ ունենալ, որտեղ որ կարողանանք ավելի շատ ներկայացնել։ Իմ աշակերտներին ես արդեն ծրագրում եմ ձեր դահլիճում ավերքներ ունենալու։ Լսում եք, դուք եթերում եք, խոսեք մեզ հետ։ Դուք եթերում եք, դուք կապ եք ստեղծել մեզ հետ, խոսեք։ Ալո։ Այո, լսում ենք ձեզ։ Լսում ենք, խոսեք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իջեցրեք հեռուստացույցի ձայնը, տիկի, խոսեք մեզ հետ։ Հեռուստացույցը անջատված է։ Դե լսում եք ձեզ։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես շատ ողջունում եմ Էլադա Չախոյանին։ Այո։ Այո, ես ողջունում եմ Էլադա Չախոյանին, շատ լավ բարի գործ եք կատարում։ Ես
ես իրեն հարևանին եմ եղել, ինքին ճիշտ է, բայց ես իրան հիշում եմ, մենք մի շենքում, կողքի գբած շենքում, մենք դահագործների փողոցում եմ ապրել, եւ իրա բոլոր փորձերը, որ դանը կատարում էր, մենք մեր դանը լսում էինք, շատ մեծ հաճույքով։ Այ դուք էլ դա հիշեցիք, եսաք տիկին էլ դա հիշեց, որ մենք այսպես մի խոսքով հիշողությունները շատ են, հիշողությունները անթիվ են, անցած ճանապարհը եղել է երկար, անցած ճանապարհը եղել է եւ հրաշալի, եւ դժվարություններով, եւ հաղթահարություններով։ Ես ձեզ մաղթում եմ ամենալավը։ Բայց ես երջանիկ եմ, որ իմ ժողովուրդը ինձ միշտ շատ սիրել է։ Ես ձեզ մաղթում եմ ամենալավն ու բարին, դուք դարձյալ սիրված եք եւ կլինեք շարունակաբար սիրելի, այնպես որ մարդիկ ցանկություն ունեն ձեզ այլևս հեռուստաէկրաններին չտեսնելու տեսնելու։ Եվ անկախ ամեն ինչից ձեզ առողջություն եւ ամենայն բարիք, ստեղծագործական կյանքում մշտապես նորություններ։ Հաջողության մասին չեմ խոսում։ Շնորհակալություն Գրիշա ջան, շնորհակալություն հրավիրելու համար տաղավար եւ քեզ մեծ մեծ հաջողություն։ Շատ շնորհակալություն։ Այսքան այսօր սիրելի բարեկամներ, ապրեք հաղորդությամբ, եղեք երջանիկ, եղեք ապահով եւ հիշեք, երաժշտական աշխարհը մեզ շատ կարեւոր է, քանզի երաժշտությունը մշտապես հանդիսանում է առաջին դաստիարակողներից մեկը։ Այսօր այսքանը, լավ եղեք, ստեսություն։